Նոր հնարավորություն հին ավտոմեքենան նորով փոխարինելու համար հունվարի 1-ից ուժի մեջ է մտել ավտոմեքենաների թրեյդին համակարգի մասին օրենքը։ Նախկին օրենսդրական կարգավորումներով հին ավտոմեքենան նորով փոխարինելու դեպքում ավտոսրահը դրա դիմաց մի քանի անգամ հարկվում էր։ Նախ վճարում էին հին ավտոմեքենայի գնման արժեքի 20%-ի, իսկ վերավաճառելիս վաճառքի գնի տարբերության 20%-ի չափով և երրորդ անգամ ևս 10%-ի չափով որպես ավելացված արժեքի հարկ, քանի որ հանդես էին գալիս քաղաքացու անունից որպես հարկային գործակալ։ Նոր կարգավորումներով ԱՀԻ հարկման մեխանիզմը նվազեցվել է։ Եթե ավտոարտադրողի ներկայացուցիչը ձեռք է բերում ֆիզիկական անձից ավտոմեքենա եւ հետագայում վաճառում, ավելացված արժեքի հարկը հաշվարկվելու է միայն այդ իր վաճառքի գնի, այսպես ասած, հարկման բազայի եւ ձեռքբերման արժեքի տարբերությունից է գանձվելու ավելացված արժեքի հարկը։ Եվս մեկ փոփոխությունը իրականացվել է արդեն եկամտային հարկի մասով։ Եթե միջև օրենքի փոփոխությունը նույն ավտոարտադրողի ներկայացուցիչը ձեռք բերեր ֆիզիկական անձից իր մեքենան, այդ դեպքում ֆիզիկական անձի մոտ առաջանում էր եկամուտ եւ պետք է վճարվեր դրանից նաեւ եկամտային հարկ։ Իսկ այս դեպքում այդ եկամտային հարկը դա համարվելու է նվազեցվող եկամուտ եւ եկամտային հարկ չի վճարվելու։ Զեղծարարությունների ձեռք մնալու համար թրեյդին համակարգով կարող են գործնություն իրականացնել միայն լիցենզավորված կազմակերպությունները, այն է ավտոարտադրողների պաշտոնական ներկայացուցիչ հանդիսացող ավտոսրահները։ Թրեյդին համակարգը գործում է նաև գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերման դեպքում։ Լուրեր Մկրտչյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։